Բարև ձեզ։ Ձեզ հետ Արմանն է եւ Արմանն է եւ Դավիթ Ղազարյանը։ Դավիթ Ղազարյանը իմ ախպերն է։ Մենք անելու ենք գտա 5-ի 6-րդ մասը։ 6-րդ մասը ու տենց է հիմա անում ենք վիդեոն։ Ի դեպ ասեմ, որ ես շատ լավ եմ գտա 5 խաղում, գլուխ չեմ գովում, հիմա մեքենան եկա բարեմ կտեսնեք։ Ես եմ ունեմ։ Եվ մենք խաղում ենք PlayStation 4-ի մի վրա։ Հիմա նայեմ։ Եվ այս վիդեոյի տակ դուք պետք է հավաքեք 20-ից 30 լայք ամենաթիչը։ Եվ հիմա մենք կնշենք մի հատ տեղ եւ այնտեղ կգնանք, եթե երկար լինի ճանապարհը կկրճատենք։ Եկեք մտնենք քարտեզ։ Ուր գնանք, Դավիթ։ Ես չգիտեմ որտեղ։ Մենք կարանք ի դեպ գնանք ավտոն նվանալու այստեղ։ Դեր որ դուք PlayStation ունենաք, այստեղ գնանք, դուք կարաք ավտոն լվանաք ձեր, եթե ավտոյով եք։ Ճանապարհը ասեմ, որ մի քիչ երկար է, եկեք մենք կրճատենք, միանգամից կհանդիպենք այնտեղ։ Այսպես էլի բարեկամներ, Դավիթը եկավ այստեղ, հիմա մենք կտեսնենք այս նշանին եւ ինչպես տեսնում եք, ավտոն շրջվեց եւ հիմա կլվա։ Ասեմ, որ $15 ենք մենք տալիս, որ այսպես ավտոն լվանա մեր։ Իսկականից նա լվանում է։ Այսպես գծելի անձրև է գալիս։ Անձրևին չի կարող լվանալ, երկու կամ լվում են անձրևը գալիս։ Հա ու գնանք։ Այ բաժանորդագրվեք Ռոբվցի Դավ Ղազարյանին։ Եվ նշեմ, եթե հավաքեք 20-ից 25 լայք այս վիդեոյի տակ, մենք կգցենք իմ iPhone X-ի վիդեո։ Դա ի՞նչ տեսություն։